Բարի երեկո, հարգելի ռուսաթիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարար Էդգար Ղազարյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Ղազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ղազարյան, սկզբի համար ինչպես եք գնահատում երկրում ստեղծված իրավիճակը, Նիկոլ Փաշինյանը կարծես թե չի պատրաստվում հեռանալ, չնայած այդ հայտարարակ կապիտուլյացիան ակտի ստորագրման փաստին, ընդդիմությունը 17 ուժերը այսօր գիշերել էին, նաև համագիրները նաև գիշերել էին Հանրապետության հրապարակում և ասում են, որ չեն պատրաստվում հեռանալ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի հեռացել, իսկ նա ապագայի վերաբերյալ խոսակցություն և դիսկուս է առաջարկում սկսել, ասում է, որ այդ խոսակցությունը այսօրվա ամենակարևոր հարցերից է և հանրային քաղաքական դիսկուսը օր առաջ պիտի տեղափոխվի հենց այս հարցություն, նման գրառում էր արել Նիկոլ Փաշինյանը, այսինքն ոչ միայն չի պատրաստվում հեռանալ, ակնարկը գոնե այդպիսին է առաջին հայացքից, որ ոչ միայն չի պատրաստվում հեռանալ, դեռ մի բան էլ առաջարկում է քննարկել ապագան։ Հնարավոր է ապագան քննարկել Նիկոլ Փաշինյանի հետ միասին, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ այլևս այս փուլում իմաց չունի առասարակ դիտարկել Նիկոլ Փաշինյանին մեր հանրային կյանքում։ Թե նա ինչ է գրում, ինչ է խոսում, ինչ գործողություններ է իրականացնում, դա կարծում եմ այլևս որևէ մեկին պետք է չհետաքրքրի։ Ես նույնիսկ կոչ կանեի բոլոր զանգվածալարատվամիջոցներին, որպեսզի նրանք առասարակ չլուսաբանեն, չվերահեռարձակեն, չհրապարակեն նրա մոտեցումները, որովհետև սկզբից դուք ասեք իրավիճակը երկրում աղետալի է, և դա սովորական աղետ չի, դա պատմական աղետ է, այսինքն մենք հայտնվել ենք մի իրադարձությունների մեջ, մի իրավիճակում, որը թերևս հայ ժողովրդի պատմության ամենաաղետալի և դեռևս վտանգների իմաստով ամենավտանգավոր ժամանակաշրջանն է։ Եվ թերևս ամենաաղետալին նաև։ Եվ ակնհայտ է, որ ինչպես ցանկացած այլ իրադարձություններում իրողությունների երկիրը կառավարողներն են պատասխանատվություն կրում ցանկացած իրավիճակի համար և հաջողությունների համար և ձախողումների համար և աղետների համար, եթե խոսքի իհարկե բնական տեխնացին աղետների մասին չի, այլ սա աղետ է, որը առաջացել է ուղիղ իշխանության մարմինների գործողությունների հետևանքով։ Եվ կարծում եմ, որ այս պահին միակ մարմինը, միակ ինստիտուտը, միակ կառույցը, որին պետք է հետաքրքրի Նիկոլ Փաշինյանի գործողությունները, հայտարարությունները, և դա պետք է լիներ նաև շատ վաղուց, դա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունն է, որովհետև այդ ծառայությունը անկախ դրանից, թե ով է ղեկավարում և ում ենթակայությամբ է գործում, ունի կարևորագույն առաքելություն, օրենքով սահմանված առաքելություն, որպես հատուկ պետական ծառայություն, ապահովել մեր պետության անվտանգությունը, մեր ժողովրդի անվտանգությունը, և ես կարծում եմ, որ ավելի մեծ անվտանգային սպառնալիք, որ արդեն իր գործողություններով ապացուցել է իր վտանգավորության աստիճանը և հետևանքների ծանրությունը մեր ժողովրդի պետության անվտանգության համար, դա Նիկոլ Փաշինյանն է։ Ես կարծում եմ, որ ինքը անձնապես է դա պատասխանատու, և նաև իր հետ իրեն աջակցող, իրեն սատարող հատկապես իշխանության ներկայացուցիչները, երկառավարության անդամները, թե ազգային ժողովի իմ քայլի խմբակցության պատգամավորները, որոնք այսպես ասած իրավական ձևակերպումներ են տալիս այն որոշումներին, որի հետևանքները ուղղակի աղետի առջև են կանգնեցրել մեր պետությանը և ժողովրդին։ Եվ դա մինչև այս պահը չէ, այսօր էլ Նիկոլ Փաշինյանի այդ ձեր մատնանշած հայտարարությունը, դա սադրանք, ես կարծում եմ, դա սադրանք է։ Սադրանք։ Սադրանք է, այո, և սադրանք էր նաև ոստիկանության երեկվա տարածած հայտարարությունը գոյություն չունեցող ենթադրյալ հանցագործության մասին վկայակոչել քրեական օրենսգրքի հոդվածները, այն դեպքում, երբ որ իրենց կողմից նկարագրված և այդ օրենքի կարգավորման տիրույթում գրված հանցագործությունները արդեն իսկ տեղի են ունեցել, թե 2018 թվականին և 2019 թվականին դատաների շենքերը շրջափակելով, և ոստիկանությունը որպես իշխանության մարմին, էլի հատուկ ծառայություն իրականացնող մարմին, որևէ իրական գործողություններ չի իրականացրել, արդեն իսկ կատարված հանցագործությունը կանխելու և հետագայում մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար, և հիմա ընդդիմադիր գործիչների քաղաքական հայտարարությունները այդ դաշտ տեղափոխելը
դա ուղղակի սադրանք է։ Սադրանք է նաև հանրային այս լարվածության պայմաններում, երբ որ խոսվում է ոչ թե իշխանապողության, ոչ թե այլ ուղղակի մեր պետությունը նոր աղետից փրկելու հրամայականի մասին, եւ այդ տրամադրությունները արդեն համընդհանուր բնույթ են կրում, դա վերաբերում է ոչ հանրությանը, եւ սա ոչ թե իմ ենթադրությունն է, այլ փաստացի հայտարարությունները, որովհետեւ Հայաստանի պատմության մեջ դեռևս չի եղել մի իրադարձություն, մի հանգամանք, որը կստիպեր Հանրապետության նախագահին, երկու վեհապար հայրապետերին, ակադեմիական հաստատություններին, մտավորականներին, փաստաբաններին, նույնիսկ գյուղական ուսուցիչներին համախմբել և պահանջել նոր կյանք, նոր իրողություններ։ Ես չեմ էլ ուզում ասել հրաժարական, որովհետև հրաժարական առհասարակ պետական պաշտոնյաններին պահանջվում այն դեպքում, երբ որ նրանք իրենց պարտականությունների կատարելու հարցում, որևէ թերացում են ունեցել կամ իրականացրել են որևէ գործողություններ, որը որ պատիվ չէր բերի, վայել չէր այդ պաշտոնյային, էթիկայի տեսանկյունից, բարեվարկության տեսանկյունից։ Հիշում եք, ժամանակին մշակույթի նախարար ունեինք, շատ հարգարժան մարդ, բայց հիշում եմ տոների այդ ամանորի կապակցությամբ հոսանքազրկվել էր իրենց թաղամասը, որդու հետ գնացել էին էլեկտրոցանցերի այդ մասնաճյուղ և վեճի մեջ էին բռնվել Պաշտոնյանին, ու հասկանալով էմոցիոնալ բան, բայց այն բանի համար, որ դա նախարարին ոչ վայել վարքագիծ էր, վեճի մեջ մտնել ցանցի աշխատակիցների հետ եւ այլն, մարդը հրաժարական էր տվել։ Այսինքն, ես ինչի բերեցի ես հրաժարականներից մեկի օրինակը, որպեսզի պարզենի, թե որ դեպքերում են պաշտոնյաները հրաժարական տալի։ Այս դեպքը ինչ որ տեղի է ունեցել, սա հրաժարականն է, ուղղակի չեմ ուզում ասել մեղմ, սա հրաժարական հետ կապ չունեցող մի բան է, սրան պետք է հաջորդեն ուղիղ իրավական գործընթացներ, առաջացնեն իրավական հետևանքներ, և պատժի չափը պետք է լինի այնքան, որը մոտ գոնը չնայած կատարվածի համար ցավոք սրտի մեր քրեական օրենսդրությունը չի նախատեսում պատժի առավելագույն չափերը, որը կան նաև այլ երկրներ, միգուցե բարեբախտ։ Դե հնարավորաբար առաջարկում եք այն ամենայնիվ չէ, իհարկե կան նաև պատժի գործող օրենսդրության պայմաններում կարելի է գտնել, ես նման առաջարկ ունեցել եմ, որ մեր պատմության թանգարանը, որը գտնվում է Հանրապետության հրապարակի վրա, ստեղծվի հայ ժողովրդի պատմության դավաճանության բաժին, և այդ դավաճանության բաժինը նաև լինի արդարադատության նախարարության ենթակայության տակ որպես քրեակատարողական հիմնարկ, և այդ պատիժը, ովքեր որ կկրեն այդ հոդվածով, կոնկրետ այս հայրենիքի այս վիճակի մեջ հասցնելու, դավաճանելու համար, նրանք պետք է իրենց պատիժը կրեն պատմության թանգարանում, և օրվա մեջ երկու անգամ իրենց զբոսանքը լինի հանրության առջև, և հանրությունը հնարավորություն ունենա նաև ժամանակի ընթացքում իրենց խոսքը ասել նրանց, պատմության ուսուցիչները այնտեղ պետք է ուղեկցեն իրենց աշակերտներին, ցույց տան այն կենթանի նմուշներին, ովքեր որ մեր ժողովրդին, մեր պետությունը դրել են պատմական այս ծանր իրավիճակի առաջ։ Պարոն Ղազան, դուք ասացիք Նիկոլ Փաշինյանը սադրում է ապագայի վերաբերյալ իր այդ գրառումով է սադրում, ոստիկանության երեկվա հաղորդագրությունով է սադրում, և փաստորեն այն, ինչ կարելի էր իրեն 18 թվականին, ռադիոյի դուռը ջարդել, մուտք գործել, երբ օրենքով նախատեսված է, որ ոստիկան իրավունք ուներ կրակելու անգամ, օրենքով դա նախատեսված, ամրագրված է մեր օրենքով, ոստիկան իրավունք ուներ այդտեղ կրակելու և թույլ չտալու, որ հանրային ռադիո մուտք գործեին իրենք։ Փաստորեն հիմա այն, ինչ իրենց 18 թվականին կարել էր, ոստիկանությունը երեկվա իր հաղորդագրությամբ ասում է, որ հայրենիքի փրկության շարժման մասնակիցներին և հետևորդներին չի կարելի փաստորեն։ Ինչ եք ակնարկում սադրանք ասելով, ինչ է սադրում է, որ ինչ լինի, թե ինչ պետք է լինի, կարծում եմ ինքը արդեն դրա մասին հայտնել է դեռ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, երբ որ անհետացել էր և գաղտնի էր պահում իր գտնվելու վայրը։ Այո, մի շաբաթ գաղտնի էր պահում, և ինքը չնայած այդ օրերին աշխատանքային օրեր էին, բայց նա չէր ներկայանում իր աշխատավայր, չէին հայտնում հասարակությանը, թե որտեղ է գտնվում վարչապետը, բայց ինքը գտնվում էր ինչ-որ թաքստոցում, բունկերում, պաշտպանության նախարարության, այո, ինչ որ ես գիտեմ, ինչ որ թաքստոցում, որտեղից որ անհայտ էր իր գտնվելու վայրը։ Պարզ է, թե դա ինչի համար էր պիսի որոշում կայացրել, որովհետև եթե ինչ որ ղեկավար
կայացնում է որևէ որոշում, այդ որոշումը կայացնելուց հետո չի հայտնվում թաքստոցում։ Նշանակում է, որ նա հասկանում է ինքը ինչ է արել, գոնե ինքը գոնե այդ պահին հասկացել է։ Եվ այդ թաքստոցից ուղիղ սպառնալիքների կոչեր էր հնչեցնում հանրային լարվածության, և դրանից հետո նույնպես նա հանդես է եկել գրառումով, որով որ կոչով դիմում էր զինվորականներին, որոնք այդ պահին նաև զենք էին կրում, գտնվում էին առաջնագծում, և նրանց հրավիրում էր Երևան իր հետ միասին ինչ-որ վնգստացողների հետ կապված վրեժ լուծելու։ Այդ վնգստացողները, եթե էլ իր տրամաբանությամբ դա իր լեզվան մթերքն է, իր բառապաշարն է, սուղակի հղում արեցի վերաբերում, նախկինում նա դա եզրույթը օգտագործել էր դատավորների մասին խոսելիս, արդարադատության մասին խոսելիս, պարզվում է, որ արդարադատության բարեփոխումները ինքը պատկերացնում է զինվորականների մասնակցությամբ, նրանց նկատմամբ վրեժ խնդրությամբ։ Եվ եթե այս գործողությունների հաջորդականության մեջ նայում ենք նաև այսօրվա գրառումը, դա բոլոր այդ սադրանքի տարբեր դրսևորումներ են։ Այսինքն, այն դեպքում, երբ որ հասարակության մեջ կա ակնհայտ լարվածություն, և հասարակություն այդ լարվածություն արտահայտում է տարբեր դրսևորումներով, և ես կարծում եմ, հանրահավաքը դա միակ ձևը չէ լարվածությունը արտահայտելու, հասարակության մեջ կան շատ մեծ դժգոհություն ունեցող մարդիկ, որոնք երբևէ որևէ հանրահավաքի չեն մասնակցել, հնարավոր է նաև երբևէ որևէ հանրահավաքի որևէ ակցիայի չմասնակցեն, այսինքն դժգոհություն արտահայտելու միակ ձևը դա հանրահավաքի մասնակցությունը չէ։ Եվ մասնակիցների թիվն էլ չի արտահայտում մասնակիցների թիվն դժգոհության ծավալը։ Ոչ մի դեպքում, հասարակության մեջ կա շատ մեծ դժգոհություն, և եթե այդ դժգոհությունը տարբեր նաև արտահայտվում, ասենք օրինակ Սյունիքի մարզի բնակիչները անթույլատրելի համարեցին նրան ներկայություն իրենց կողքին, իրենց դիմաց, իրենց համայնքում, բավարար դժգոհություն չէ, ինչ է, սա էլ է դժգոհություն։ Եվ ահա այս համընդհանուր լայնամասշտաբ դժգոհության ֆոնի վրա ուղղակի խոսել ապագայի մասին, դա ցինիզմի ակնհայտ հատկանիշներ պարունակող սադրանք է, և ես կարծում եմ, որ ոստիկանությունը պետք է ուշադրություն դարձնի այդ սադրիչի գործողությունների նկատմամբ։ Սադրում է որ արյուն թափվում։ Ես չգիտեմ ինչ է սա։ Հակացական պատերազմ, ամենաբարձր դա լարվածության լարվածությունը ևս մեկ աստիճան խորացնելուն միտված սադրանք է։ Եվ խոսեցիք ԱԱԾ-ի մասին։ Դուք ակնարկում եք, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները պետք է քայլեր ձեռնարկեն, և այս պահի դրությամբ գնդակը ըստ էության իրենց դաշտում են։ Նախկին ԱԱԾ-ականները ժամանակավոր պետի գլխավորությամբ, նախկին ժամանակավոր պետի գլխավորությամբ օրերս հայտարարություն էին տարածել, շատ հետաքրքիր հայտարություն էին տարածել, և ասում են, որ պետք է քննության առարկա դառնա, թե ինչ գործարք է տեղի ունեցել Հայաստանի և Ադրբեջանի իշխանավորների միջև։ Ինչ եք ակնկալում ԱԱԾ-ից այս պահի դրությամբ։ Գիտեք ինչ, երբ որ ասում եք նախկին տնօրեններ, խոսքը չի վերաբերվում 20 տարի, 30 տարի առաջվա նախկին տնօրենների մասին, որոնք կարող են միայն իրենց մասնագիտական հետաքրքրության կամ վետերաններին բնորոշ ենթադրենք պատվախնդրության տեսանկյունից դուրս գալ։ Այդ նախկինները ընդամենը մի քանի ամսվա տնօրեններն են, որոնք նշանակվել են իր որոշմամբ և աշխատել են իր հետ միասին, այսինքն նրանք նաև այս պահին հանդիսանում են կարագույն տեղեկատվության կրողներ։ Եվ եթե լինելով այդպիսիք արտահայտում են նման անհանգստություն, ապա կարծում եմ, որ գործող պաշտոնյաները պետք է, եթե այլ բանի չլսեն, ականջալուր չլինեն, հետևողական չլինեն, ապա գոնե իրենց նախկին ղեկավարների, մեկ ամիս առաջվա ղեկավարների անհանգստության հետքերով պետք է առաջնորդվեն։ Իհարկե, ես կարծում եմ, որ նախկին տնօրեններն էլ այստեղ անելիք ունեին, որովհետև նրանք ոչ թե պետք է սպասեին, որ պաշտոնից հեռացվեին նոր հանդեսգային հայտարարությամբ, այլ հենց իրենց պաշտոնավարման շրջանում նրանք էլ ունեին գործողություններ անելու, որոնց հավոք սրտի չեն արել։ Դե ակնարկում եմ, որ ծառայության ժամանակ իրենց ծառայության առնչվող գաղտնիքներ չեն կարող բացահայտել, քայլեր չեն կարող հանրությանը տեղեկություններ տային պետական ծառայական գաղտնիքի մասին, այլ իմանալով արդեն որոշ տեղեկություններ, նրանք պետք է իրականացնեին պետության անվտանգության շահերից բռնող կոնկրետ գործողություններ։ Ես ակնկալում եմ, որ այդ գործողությունները պետք է կատարի նաև հիմիկվա գործող ծառայողները, և դա կարծում եմ կլինի և իրավական տեսանկյունից, և հանրային տրամադրությունները հանգստացնելու տեսանկյունից, և նաև
ենթադրյալ հանցագործությունը կատարած պաշտոնյաների ֆիզիկական անվտանգության տեսանկյունից լավագույն որոշումը։ Ինչ եք ակնարկում, որ պետք է քրեական գործառույցվի, Նիկոլ Փաշինյանը ձերբակալվի, երեք փաստաբանները հանդիպում ունեցան գլխավոր դատախազի հետ։ Կարծում եմ, որ դա ակնհայտ է, և դա կարծում եմ, որ լավագույն ճանապարհն է, և նաև իրավական ճանապարհն է։ Եվ նաև իր համար լավագույն ճանապարհն է։ Նաև իր համար, այո, նաև երկրի համար, հասարակության համար, որ որևէ այլ լարվածություն չլինի, որ որևէ մեկը սա դրանքի որևէ կողմից չդիմի։ Ես կարծում եմ, որ եւ որտեւ դա իրավական, ես ինքս մասնագիտությամբ իրավաբան չեմ, բայց գիտեմ, որ առասարակ երբեմն հանցագործություն կատարած մարդկանց մեկուսացնելը բխում է հանցագործությունը կատարողի շահերից, որովհետեւ ֆիզիկական հաշվեհարդարի բնական ցանկություն կարող ունենա ցանկացած մեկը, ես առասարակ եմ ասում, եւ տեսեք, օրինակ մի քանի ամիս առաջ Գավառում եղավ փոխհրաձգություն եւ այլն, կողմերը անթադ նույն պահին փորձում էին հաշվարկել, եւ այդ պահին մեկուսացնել հանցագործին հանցագործության վայրից եւ այլը բխում է հենց նաեւ իր շահերից, որպեսզի նոր հանցագործություններ տեղի չունենան, նոր զարգացումներ տեղի չունենան։ Ակնհայտ է, որ այն ինչ որ տեղի ունեցել, դա սովորական երևույթ չի։ Հիշեք, մի քանի ամիս առաջ էր ցավալի դեպքեր զորամասերում, մեր զինվորներ հետ կապված միշտ եղել են, ասենք էլեկտրահարվել էր եւ մահացել էր մի զինվորական ծառայության ընթացքում։ Մի քանի սպաներ ենթարկվեցին պատասխանատվության, քրեական պատասխանատվության, ոչ միայն ազատվեցին ծառայությունից, այլ նրանց նկատմամբ քրեական հետապնդում սկսվեց, որովհետև իրենց պատասխանատվության տակ գտնվող զինվորը էլեկտրահարվել էր, այսինքն դա պետք էր բացառել ծառայության ընթացքում։ Հիմա երբ որ զոհվել են հազարավոր զինվորներ, եւ այդ զինվորները զոհվել են ոչ թե միայն այն բանի համար, որ եղել է պատերազմ, այլ որ այդ պատերազմի ընթացքում ականհայտորեն կայացվել են զինվորական հրամանատարության եւ նա պարզման նաեւ քաղաքական ղեկավարության կողմից անթույլատրելի եւ սխալ որոշումներ։ Ել չեմ ասում, որ պատերազմը սկսվել է քաղաքական ղեկավարության անթույլատրելի եւ աններելի սխալների հետևանքով։ Ես հողում կանեմ միայն փաստերին։ Պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը արդեն իսկ հանդես եկել հայտարարությամբ եւ ասել, որ 2020 թվականի հունիսի 18-ին անվտանգության խորհրդի նիստում նա հանդես եկել զեկույցով եւ ներկայացրել է ռազմաքաղաքական իրադրության մասին զեկույց։ Եվ այդ զեկույցում նա նշել է, որ Թուրքիան Ադրբեջանին ցուցաբերում է ուղիղ ռազմատեխնիկական աջակցություն, որ պլանավորվող զորավարժությունների համար նախատեսվում են նման զորատեսակների ներմուծում Թուրքիայից Ադրբեջան, որոնք ամենայն հավանականությամբ կմնան այնտեղ, այսինքն փոխվում է ուժերի հարաբերակցությունը, ոչ միայն քաղաքական դասավորությունը, աջակցությունը եւ այլն, որ ըստ էության դադարեցվել էր հայ-ադրբեջանական բանակցային գործընթացը ընդհանրապես, որտեղ Նիկոլ Փաշինյանը երբևէ Իլհամ Ալիևի հետ Ղարաբաղի հարցով որևէ հարցով չի բանակցել։ Նա հրաժարվել է բանակցային ձեռքբերումներից, որոնք եղել են Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում, այդ առիթով հանդես եկել հայտարարությամբ։ Նա հանդես եկել հայտարարությամբ, որ ինքը հրաժարվում է նաև ԵՀԿ համանախագահների առջև բանակցող հանդես գալուց, դա համարելով Արցախի ընտրված իշխանությունների խնդիրը, այսինքն ձախողել է բանակցային գործընթացը, եւ այդ պայմաններում նրան զինվորական ղեկավարությունը, նրանք ովքեր որ պետք է վարեն մարտական գործողությունները, ներկայացնում են, որ փոխվել են նաև զինված ուժերի հաշվեկշիռը իօքուտ Ադրբեջանի, երբ որ Արցախի պաշտպանության բանակը անգամ Հայաստանի զինված ուժերի հնարավոր աջակցության պայմաններում ի վիճակի չէ դիմակայել հակառակորդի ռազմական գործողություններին եւ խնդրել է, այսինքն դա արդեն իր իրավասությունից դուրս է, եւ կարծում եմ շատ տեղին ինստիտուցիոնալ մարմնում է դա իրականացրել անվտանգության խորհրդի նիստում, խնդրել է քաղաքական ղեկավարությանը ձեռնարկել միջոցներ, որպիսի բացառվի պատերազմը, որովհետեւ դա մեզ համար ունենալու է ողբերգական հետևանքներ, որովհետեւ նրանք, ովքեր որ պետք է կռվեն, հայտնում են իրենց ղեկավարի շուրթերով, որ ի վիճակի չեն այս հարաբերակցության պայմաններում դիմադրություն անգամ ցույց տալը, չենք խոսում ռազմական հաջողությունների մասին։ Եվ ինչ է տեղի ունեցել դրանից հետո, դրանից հետո հրահրվել է Հուլիսյան ռազմական գործողությունները Տաուշի մարզում Ադրբեջանի սահմանագծին, դա հայկական կողմից ներկայացվել է հերոսություն, տասնյակ, մի քանի տասնյակ մարդիկ պարգևատրվել են,
մարտական խաչ առաջ երկրորդ աշտյան իշխանանշանը որտեղ բարձրագույն պարգևներին ազգային հերոսին նախ կոչմանը նախորդող բարձրագույն պարգևներն են մեր զինված ուժերում ազգային հերոսի կոչում մի շատ նորմալ զինվորականի բայց որի հերոսությունների մասին այդպես էլ մենք առանձնապես որևէ տեղեկություններ չունեցանք թե ինչ հերոսություններ ինքը դարի ակնհայտ էր որ դարվում էր որ պետության ղեկավարը ցույց տա որ ինքը հերոսական հաղթանակներ ունեցել է ինքը ակնհայտ քարոշչական սա էլ սա դրանք էր ուղված ադրբեջանին ստերության այսինքն մենք գործուն հիմա տեսեք խոսում ենք ասում ենք այսօր ինքը սադրում է թե չի սադրում եւ գլխավոր շտաբի պետը նաեւ երրորդ օրը պատերազմի գուբարած դրան ասել է որ մենք այլևս չենք կարող շարունակել պատերազմը գլխավոր շտաբի պետը նաեւ հենց այդ անվտանգության խորհրդին իստում ըստ իր հայտարարության ասել է որ վարչապետն իրեն հարցրել է իսկ եթե ադրբեջանն էլ գիտի աստորեն այդ հարաբերակցության փոփոխության մասին եթե իրենք նախաձեռնեն պատերազմ մենք ինչ կարող ենք անել նա պատասխանել է որ առավելագույնը մենք կարող ենք ցույց տալ 3-ից 4 օրվա դիմադրություն եւ մարտական գործողությունները դա ցույց տվեցին որ այո 4 օր հետո արդեն հակառակորդի նստեության հաջողվել է առաջ քաղացում ապահովել կոտրելու բնագիծը պաշտպանական խորանալ մեր թիկունքը եւ արդեն ազատ գործողություններ իրականացնել արդեն մեր վերահսկողության տակ գտնվող տարածներում իսկ այդ ժամանակ երբ որ անընդհատ նրան ներկայացվել է իրավիճակը ռազմաճակատում որ մենք ըստ էության չունենք պաշտպանական բնագիծ հազարավոր այլևս այդ ժամանակ ամեն օր հարյուրավոր զինվորականներ են զոհվում առանց մարտական գործողությունների մասնակցելու ուղղակի ռմբահարվելով իրենց տրանսպորտային միջոցներում իրենց ծառայության վայրերում իրենց կացության վայրերում նաև փոխարենը գոնե այդ պահին կանգնեցնելու մարտական գործողությունները պատերազմը եւ գնա բանակցությունների կոչ էր անում հերոստատեվության մեզ բոլորիս գնալ որպեսի նորից գնալ ռազմաճակատ ամուսինները գնան կանայք գնան ռազմաճակատ երբ որ իրան զեկուցում է որ ռազմաճակատում ով կա կոտորվում է եւ Պուտինն էլ հոկտեմբերի 19-ին առաջարկել է ոչ միայն հոկտեմբերի 19-ին ոչ միայն 19-ին այո ոչ միայն 19-ին բայց դրա այդ շեշտեց 19-ի դրվագը Պուտինը հետևեք լրահոսին հետ թվում եւ ռուսական աղբյուրներին Պուտինը հայտնել է որ պատերազմի ժամանակ գրեթե ամեն օր ինքը խոսել է եւ Փաշինյանի եւ Ալիևի հետ օր է եղել որ խոսել է նույնիսկ 5 անգամ Ես վստահ եմ, որ նման ղեկավարի, նման պետության ղեկավարի, նման ներգրավվածություն ունեցող, որը կյանքը ցույց տվեց, որ նաև պատերազմի ելքը որոշող ղեկավարի հերախոսազրույցները, դրանք չեն եղել անձնական բնույթի ուղղակի զրույցներ։ Դա վերաբերվել է պատերազմին եւ դրա ելքին ու ընթացքին։ Այսինքն ես վստահ եմ, որ նա օրը ամեն օր գոնե օրը եղել 5 անգամ, ստացել է առաջարկներ դիվանագիտական լուծումներ այդ պատերազմը կանխելու համար եւ յուրաքանչյուր օրը եղել է մեզ համար նախորդ օրը ավելի շահեկան, քան հաջորդ օրը։ Եվ նա տեսնելով այդ զարգացումները, այդ տենդենսները, չի գնացել պատերազմը կանգնացնելուն, ավելին դադարեցրել, երբ որ ավարտվել է խոսակցությունը, դիվանագիտական առաջարկ ստանալուց հետո, նա ուղի եթերով մեզ հայտարարել է, որ այս խնդիրը դիվանագիտական լուծում չունի եւ ունի միայն ռազմական լուծում։ Ակնհայտորեն ստանալով օբյեկտիվ տեղեկությունը ռազմաճակատից, որ ռազմական իրադարձությունների զարգացումը մեր օգտին չեն եւ ոչ մի սցենարի պարագայում հնարավոր չի, որ դառնա նաեւ մեր օգտին։ Շատ լավ, հիմա ինչու չի եռան Նիկոլ Փաշինյանը։ Հանրային ճնշումը բավարար չէ։ Ինչն է պահում Փաշինյանին, Պանգազյան, այս ամբողջ հայտարարությունից հետո, որը դուք նկարագրեցիք, որը նկարագրվում է օրեր շարունակ բազմաթիվ մարդկանց կողմից եւ Փաստերով։ Այնպես չի որ օթից է, փաստերով։ Գլխավոր շտաբի պետն է խոսում, Մովսես Հակոբյանն է խոսում, բոլոր գեներալները եւ դուք նաեւ մատնացույց արեցիք, որ էլիտայի բոլոր շերտերը ստեցյան պահանջում են իր հրաժարականը։ Նախագահը, կաթողիկոսները, բժիշկներ, փաստաբաններ, մտավորականներ, բոլոր շերտերը պահանջում են բիզնեսմեններ, Ռուսաստանում գործունեություն ծավալող հայ բիզնեսմեններ, բոլորը պահանջում են իր հրաժարականը։ Ես կարծում եմ, որ իրեն այդ պաշտոնին պահում է իր ունեցած տեղեկությունները իր կատարած հանցագործությունների մասին։ Այսինքն այլ մոտիվացիա եւ այլ շարժառիթ եւ այլ հատկապես նման ձևով իշխանությանը մնալու մոլուցքը դա միայն դրանով կարող է պայմանավորվածնել։ Այսինքն ինքը շատ լավ հասկանում է, որ իշխանությունից հեռանալը ինչ հետևանքներ կարող է առաջացնել, իսկ դա ակնհայտ է, եթե մենք
ամեն օր ենք մի նոր ինֆորմացիա ստացել, հա։ Եթե մենք ամեն օր ենք մի նոր ինֆորմացիա ասենք, օրինակ մի պահ կար, որ մենք դեռ չենք լսել Մովսես Հակոբյանին, մի պահ կար, որ չենք լսել Օնիկ Գասպարյանին, մի պահ կար, որ չենք տեսել Վազգեն Սարգսյանի արձանը Շուշիում, մի պահ կար, որ չենք տեսել ադրբեջանցիներին Սյունիքում։ Հիմա ամեն օրը մեր առջև բացվում է մի սարսափելի, մի աննկարագրելի, մի աներևակայելի աղետով ամեն օրը։ Եվ ինքը այդ ամեն ինչի հեղինակն է, ստեղծողը ամեն ինչի։ Մենք դեռ նոր, ամեն նոր հիմա հնարավոր է, որ մենք վաղը մի աղետի մասին էլ վաղը իմանանք, բայց ինքը այդ ամենը արդեն գիտի եւ գիտի շատ վաղուց եւ գիտի դրա հետևանքները եւ ինքը իշխանություն ամեն գնով պահում է, հասկանալով իր կատարածի հետևանքները։ Բայց անկախ դրանից, թե դա ինչքան կարող է պահել, ակնհայտ է, որ օբյեկտիվորեն դա տեղի է ունենալու։ Ուղղակի արկածախնդրության նոր գնալը դա կարող է հավելյալ լարվածություն ստեղծել մեր հասարակության մեջ։ Մարդիկ նույնիսկ այս հանրահավաքների մասնակցությամբ փորձում են չափում դրանել, չէ՞, այնպես պրիմիտիվ մաթեմատիկական մոդելներ են կիրառում, ասենք այս հանրահավաքի մասնակցությունը 3000 մարդ է, մյուսին 7000 մարդ։ Պրիմիտիվիզմ։ Հայաստանի պատմության մեջ երևի ամենամեծ հանրահավաքի կազմակերպիչը եղել է Նիկոլ Փաշինյանը։ Դա եղել է 2018 թվականի գարնան այդ ապրիլյան ամիսներն, օրը չեմ հիշում, ու հետաքրքիր չի, բայց դա եղել է թերևս ամենամեծ հանրահավաքը։ Ըստ իրենց տեղեկությունների դրան մասնակցել է մոտավորապես 120 000 մարդ, չի ասենք ամենամեծ հանրահավաքի մասնակց, բայց դա խոր բոլորը Նիկոլ Փաշինյանի բոլոր կողմնակիցները չեն եղել այդ հանրահավաքում, չէ, նրա միայն այդ տարի նրա օկտին քվյարկել է շուրջ 800 000 մարդ, այսինքն ավելի շատ կողմնակից ունեցել է, քան մասնակից հանրահավաքին։ Ընդ էլեն դեպքում, երբ որ ընտրությունների մասնակցել են ընդամենը 48%, այսինքն հնարավոր է նաև կողմնակիցներ, որոնք նույնիսկ ընտրություններին չեն գնացել, դա խո չի նշանակում, որ հանրահավաք, եթե դու կողմնակիցներ ունես, ուրեմն քո բոլոր կողմնակիցները պետք է իրենց աջակցությունը քեզ արտահայտեն քո նախընտրած օրը, քո նախընտրած ժամին, քո նախընտրած վայրում, քո կողքը կանգնելով։ Պետք է չափել, այո։ Իհարկե պետք է չափել։ Պետք է ռեալ մարդիկ չափում են հանրային կարծիքը հանրության կողմից հնչեցված կարծիքի տարբեր դրսևորումներով։ Այսինքն, եթե ես դասավանդում եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում, եթե մեր համալսարանի շուրջ 100 դասախոսներ, տարբեր գիտնականներ արտահայտում են իրենց ընդվզումը, ես նրանցից ճշտած շատ քչերին եմ տեսել այդ հանրահավաքում, բայց նրանք պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Շատ մարդիկ կան, որոնք չեն միանում ենթադրենք հրաժարականը պահանջող ստորագրավակին, հաշվի առնելով, որ իրենք վարչական պաշտոններ են զբաղեցնում, որովհետև մենք հիմա 2018 թվի հետ հիմա դժվար է համատել, 2018 թվի մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, որտեղ ցանկացած մարդ ազատ կարողանում է կարծիք արտահայտել, անկախ դրանից ինքը որտեղ է աշխատում, ինչ է անում, ոստիկանությունը որևէ միջոցներ չէր։ Իսկ հիմա Գորիսի քաղաքապետը ակցիա է կազմակերպում, ինչերի են առևանգում։ Այսինքն մենք հիմա այսօր ունենք մի վարչապետ, որը ավելի թույլ հեղինակություն, կշիռ եւ հարգանք ունի հասարակության մեջ, քան միջին չափի երիտասարդ, ոչ առանձնապես շատ բաներով աչքի ընկնող քաղաքապետը։ Այսինքն, եթե վարչապետի հեղինակությունը մի քաղաքապետի հեղինակություն չկա այլևս, ինչպես կարող է երկիր ղեկավարել։ Բայց նա ձգում է, չէ՞, ժամանակը, պարոն Ղազարյան։ Այո, նա ձգում է, որ օր առաջ ուշ ձեռք հակալվի, հա։ Դուք օրինակ ասում եք, պետք է դիսկուս, չգիտեմ, ինչա գրել։ Մի քանի օր առաջ է գրում էր 6 ամսիա ինչ-որ աշխատանքային ծրագիր, որ պետք է հիմա այս երևակայական հիվանդ, երևակայական անառողջ զեղումների հետ միասին մենք գոյություն ունենք ամեն օրվա իրականություն։ Ասենք այսօրվա իրականությունը այն է, որ Սյունիքի մարզի Որոտան համայնքի բնակելի տներից մեկը ադրբեջանցիները ստիպել են այդ տանտիրոջը դուրս գալ։ Դուք հասկանում եք ինչի մասին ենք մենք խոսում։ Եթե անգամ այդ մարդը դուրս է գալիս իր տնից, դա ոչ միայն իր անձնական ողբերգությունն է, որ կորցրել է իր տունը, այլ նշանակում է, որ Ադրբեջանի եւ Որոտան համայնքի սահմանը գտնվում է Որոտան գյուղի կենտրոնում։ Եվ Որոտան գյուղի բնակիչները պետք է շարունակեն ապրել, զբաղվել գյուղատնտեսությամբ, իրենց երեխաները պետք է գնան մի դպրոց, որը գտնվում է ադրբեջանցիներից որշուրդական հրացանի խոցման տիրույթում։ Հիմա թե ինչ դիսկուրս ա ուզում ծավալի
ապագայի համար, 6 ամսվա համար, մի տարվա համար կամ ինչև 2023 թվականի համար ամեն օրվա իրականությունը ողբերգություն է։ Ամեն օրվա իր մնալը։ Ամեն օրը, եւ այո, ես վստահ եմ, որ եթե նա ամսի 9-ին գոնե հրաժարվի, եթե վստահ եմ, օրինակ, եթե պատերազմի ընթացքում ինքը հրաժարվեր, գոնե հրաժարվել որոշումներ կայացնելու։ Սա էլ այստեղ էլ իրավական լուրջ խնդիր գոյություն ունի, որովհետև ըստ իր հայտարարությունների եւ ըստ զինված ուժերի ղեկավարության հայտարարությունների նա մասնակից է եղել ոչ թե քաղաքական պատերազմի ժամանակ, այլ ռազմական գործողությունների վերաբերյալ որոշումների կայացմանը։ Իսկ դրա իրավունքը ինքը չուներ, որովհետև ինքը զինված ուժերի Գերագույն հրամանատարի կարգավիճակ երբևէ չի ունեցել։ Եվ նույնիսկ ռազմական դրության պայմաններում զինված ուժերը ղեկավարելու պատասխանատվությունը սահմանադրության վերապահված է եղել զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, իսկ Արցախում Արցախի հանրապետության նախագահին որպես Արցախի զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատար բոլոր ժամանակների համար, ոչ միայն ռազմական դրության համար։ Եվ եթե ինքը մասնակից է եղել նրանց առնչվող որոշումների կայացմանը, իսկ անգամ իր վկայությունները ապացուցում են, որ նա մասնակից է եղել, ոչ միայն ինքը, տիկինն էլ, պարոն Ղոզուն, ցավոք, եւ տիկնոջ մասնակցությունը ինքն է հաստատել։ Այո, այո, օրինակ ինքը իր ելույթներից մեկում հաստատել է, որ իր այն թեզը, որ գոյություն է, որի մասին մենք լսում ենք եւ ակնհայտորեն դա հավաստի տեղեկություն է, նաեւ ինքն է հաստատել, որ իր կինը գտնվել է զինված ուժերի Արցախի պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում։ Ես ձեզ մի դրվագ ասեմ, բազմաթիվ պետական պաշտոնյաներ, ովքեր անցնում են պետական ծառայության, այդ թվում նաև ես, պետական ծառայողական գաղտնիքի մասին օրենքի պահանջներով թուղթ են ստորագրում պետական գաղտնիք չհրապարակելու համար, եւ պաշտոնյան, որպիսի ստանա այդ համաձայնությունը, այդ արտոնությունը, նա ստուգման որոշակի ժամանակաշրջան անցնում եւ այլն, եւ պարտավորություն է ստանձնում, որ ինքը երբեք իր տրամադրության տակ հայտնված պետական գաղտնիքը անգամ իր ընտանիքի անդամներին ամենամերձավորներին իրավունք չունի հայտնելու։ Հիմա հարց. Տիկին Աննա Հակոբյանը ունեցել է գաղտնի փաստաթղթերի հետ առնչության իրավունք։ Եթե նա չի անցել այդ ընթացակարգերով եւ չի իրավունք չի ունեցել տիրապետելու գաղտնի տեղեկությունների եւ փաստաթղթերի, ինչպես է առասարակ թույլատրվել նրա ներկայությունը, այն էլ պատերազմի ժամանակ մի վայրում, որտեղ ոչ միայն փաստաթղթերը, քարտեզները, ստացվող տեղեկությունները, հեռախոսազանգերը, այլ անգամ այնտեղ գտնվողների ֆիզիկական մասին իմանալը պետական գաղտնիք է։ Այդ պարզը, որ պատերազմի հետևանքները դրա նկատմամբ նաև այս անլրջության դրսևորումներն էին։ Անլրջության դրսևորումներ եւ իրականության նկատմամբ ոչ սթափ գնահատանքի հետևանքներ։ Ես վստահ եմ, որ նույն սխալները, ինչը Փաշինյանը թույլ է տվել պատերազմի ժամանակ, շարունակում է թույլ տալ հիմա պատերազմից հետո։ Շատ լավ է, դեպքում ինչպես եք տեսնում իր գնալը, ինչ իրավական ճանապարհով։ Ես ասացի, միակ տարբերակը ազգայնապետության ծառայության, միակ տարբերակը իմ կարծիքով դա է, որ մտնեն ձերբակալեն։ Այո, միակ տարբերակը դա է, հանրային ճնշում 7000 մարդ կլինի, 70000 կլինի, 700000 կլինի, կարծում եք դա ինքը էական չէ։ Ինքը որոշում, ես կարծում եմ, որ հանրային, որովհետև էլ չի մնացել մի փաստարկ, այնուամենայնիվ մտածես, ասես, ինչը չի ասվել, որ եթե նա դա էլ լսեր, այդ ծանրության առաջ այդ փաստերի կգար խելամիտ որոշման եւ ինքը հրաժարական կտար։ Ես կարծեմ, ողջախոհության վրա իր հույս չեք դնում։ Տեսականորեն դա բացառվում է, որ մեկ այլևս փաստ։ Եթե մտածենք, որ կարող է հնարավորինս շատ մարդ հավաքվելով, այսինքն կան մարդիկ, այտենց իրեն նորից եմ ասում, այտենց անառողջ չափումներով, որ իրենց հավման չափման միավորը մի դահլիճ մարդն է, մի հրապարակ մարդն է, օպերայի հրապարակը չի, հանրապետության հրապարակն է, հանրապետության հրապարակը չի, բոլոր հրապարակներն են։ Սա շատ պրիմիտիվ չափման միավոր է դրան սпасելու համար։ Իսկ եթե նույնիսկ այդքան մեծ թվով մարդիկ հավաքվեն, դրա մեջ պետք է նաև հանրային կյանքի կազմակերպման, հասարակական անհանգստության դրսևորման տեսանկյունից, նաև հասարակական կարգի պաշտպանության տեսանկյունից վտանգներ տեսնել, որովհետև ոստիկանության ուժերը հասարակական կարգը պահպանելու համար սահմանափակ են։ Եվ եթե մեծ թվով մարդկանց, ես կարծում եմ, որ նույնիսկ
պետք է չի հիմա մեզ թվով մարդկանց հավաքել, որովհետև այո, մարդը այդ լարվածության պայմաններում չես իմանա մեզ թվով մարդիկ ինչ գործողություններ կարող են իրականացնել, իսկ այդ հանրային միջոցառումների ժամանակ երբեմն գործում է նաև ամբողջային դրամատուրգիան, այսինքն որոշ պրովոկացիաները տվյալ պահին կարող են էֆեկտներ առաջացնել եւ ծանր հետևանքներ առաջացնել։ Պետք չի սпасել նման զարգացումներին, պետք չի մեկ մարդ ավել հավաքել հրապարակներում։ Ես կարծում եմ, ես հորդորում եմ, ես խնդրում եմ, եւ դա ոչ թե խնդրանքի անձնական իմ շահերի կամ ես այս պահին որևէ տեղ այդպես առանձնապես չեմ աշխատում, որևէ շահեր չեմ գեներացնում, քաղաքական նպատակներ ինքս ինձնով պայմանավորված չեմ դնում իմ առաջ։ Այս պահին մենք գործ ունենք լուրջ մարտահրավերի հետ անվտանգային, եւ ես կարծում եմ, որ մեր այս գնահատելի, մեր այս կարևոր ծառայությունը, որը 100-ամյակ շուրջ նվիրական ծառայություններ է մատուցել մեր ժողովրդին, պետք է այս պահին գտնվի իր բարձունքում եւ կայացնի իրավունքի տեսանկյունից հիմնավոր, հանրային շահի տեսանկյունից շահեկան եւ պետության անվտանգության շահի տեսանկյունից օրհասական որոշումը։ Շնորհակալ եմ զրույցի համար, պան Ղազան։ Ես եմ շնորհակալ։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էին Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազանյանը, ամուր եղեք, հանդիպենք վաղը։